Լոռու մարզի Հոբարձի համայնքում խնդիրներն այնքան էլ շատ չեն։ Գյուղում 845 բնակիչ եւ 230 տնտեսություն կա։ Համայնքի գլխավոր խնդիրը ներհամայնքային ճանապարհների անմխիթար վիճակն է։ Խմելու ջրի ներքին ցանցը նորոգման կարիք ունի։ Որոգման ջրի ցանց առհասարակ չկա։ Հոբարձիում չկա հակակարգտային կայան։ Համայնքում մշակույթի տունը կիսակառույց է։ Դպրոցի շենքը գազաֆիկացված է, սակայն ֆինանսական միջոցների սղության պատճառով չի ջեռուցվում, որը դասապրոցեսի արդյունավետության վրա անդրադառնում է։ Համայնքում կա 4-րդ դարի կիսավեր եկեղեցի։ Գյուղապետի խոսքով մեծ ցանկություն կա այն ավարտուն տեսքի բերելու, սակայն համայնքի բյուջեով դա հնարավոր չէ իրականացնել։ Առաջին հերթին համայնքին ժողովուրդը ցանկանում է, որ եկեղեցին վերանորոգվի, Եվ մշակույթի տունը կառուցվի, որպեսզի երիտասարդությունը գոնե զբաղմունք ունենա, չհեռանա։ Անի Հարությունյան, Մոլորակ։